տոնական երկ ու պար ժպիտներ ու խնդություն էր թևածում գավառի մանկատան այգում, որտեղ կազմակերպվել էր հունիս մեկյան համաքաղաքային միջոցառում։ Օրվա հերոսները երեխաներն էին, ովքեր այս ու այն կողմված վզելով փորձում էին իրենց օրն անցկացնել զվարճանքներով ու խաղերով։ Այսօր մեր տոնն է և ես շնորհավորում եմ բոլոր փոքշիկներին, ծանկանում եմ նրան ժպիտներ, միշտ ուրախություն և լավ մանկություն։ Դու այբ բեմ բերդ ես անարիկ, կարնել տանքի տարպաս ելքի, ձոն խաղաղության ողջունը պարքի, չարը կործանող ռոպեն ժպիտի, պարք հաղթանակի կար ամրոցի և մնասավետ վիս միջևա։ Հեսո լավ տոնա, սաղ երեխեքը գալիս են, սատ հավեսը նրանց է, եկել եմ խաղալու, ուրախանու։ Ես իմանուշ Հայաստան նրավան բարն եմ սիրում, մերի սազի ողպանվակ դասակոմ ասլարն եմ սիրում, արը նման սաղիների ու վարդերի բույնը վարման ու նայն են աղջի եզաչկում պարն եմ։ Այսօր մեր քաղաքում հրաշալի օր է, բարձր տրամադրություն, չնայած անձրևային եղանակին, կարծես թե արևն էլ զգաց, որ այսօր երեխաների տոնն է, ինքն էլ դուրս եկավ ողջունելու մեր երեխաներին։ Միջոցառումը կազմակերպել էին Գավառի քաղաքապետարանն ու Գեղարեք կրթահամշակութային հասարակական կազմակերպությունը, Վորդվիժն Հայաստան Գավառի տարածքային ծրագրի աջակցությամբ։ Գավառի քաղաքապետարանը արել է ամեն ինչ, որպեսզի մեր քաղաքի բոլոր երեխաները իրենց լավ զգան, ցանկանում են խաղաղություն մեր երկրին և լավ ապագա մեր բոլոր երեխաներին։ Քաղաքապետարանի ենթակա կրթահամշակութային հաստատությունները հունիս 1-ին տոնին ներկայացել էին ցուցահանդեսներով։ Առանձին տաղավարներով նրանք ցուցադրեցին իրենց հաստատությունների ձեռքբերումներն ու աշխատանքները, իսկ մարզադպրոցը ներկայացավ մարզական համարների ցուցադրությամբ։ Մեր ենթակայության բոլոր հիմնար ձեռնարկությունները, մշակութային հաստատությունները ներկայացրել են երեխաների ստեղծագործությունները, նրանց ձեռքի աշխատանքները, նրանց բոլոր ձեռքբերումները և այստեղ կազմակերպել ենք նկարչության, կավճանկարչության մրցույթներ։ Երեխաներին իրենց օրվա արդիվ շնորհավորելու էր եկել Գավառի քաղաքապետ Գուրգեն Մարտիրոսյանը, ով շրջեց տաղավարներում և ծանոթացավ աշխատանքներին։ Գավառի քաղաքապետարանի անձամբ քաղաքապետի կողմից և ամբողջ աշխատակազմի անունից շնորհավորում եմ բոլոր երեխաներին։ Գուշի, գուշի, գա, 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 նիխա, ճիճե, դա, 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 պալիցելի դամոյ, շերի, վուլ, պագարո, բստրինգա, պայելի, պալիցելի, պալիցելի, պալիցելի։ Մաղթում եմ բոլոր երեխաներին ոչ թե ոչ միայն այսօրը, այլ ընդմիշտ իրենց կյանքում լինեն պաշտպանված, ուրախ և երջանիկ։ Շնորհավորում եմ բոլորի հունիսի 1-ը։ Մաղթում եմ բոլոր երեխաներին, որ հասնեն իրենց նպատակներին։ Ուզեի, որ բոլոր երեխաները երջանիկ լինեին։ Ես ուզում եմ ցանկանալ բոլոր երեխաներին, աշխարհի երեխաներին քաջ առողջություն, երջանիկ, անհոգ, հեքիաթային գունավոր մանկություն, բոլոր ծնողները թող առողջ լինեն, լավ լինեն, սոցիալապես ապահով լինեն, ֆինանսապես զինված լինեն, որպեսզի մեր երեխաները կարողանան իրենց ապագան կերտել մեր երկրում, մեր Հայաստան աշխարհում։ Շնորհավորում եմ բոլոր երեխաներին այս տոնի առիթով։ Միջոցառման մասնակից երեխաների համար հաճելի անակնկալ էր պատրաստել Թամարա ընկերությունը, իդեմս տնօրեն մեր համակաղակացի Աշոտ Դովլաթյանի։ Նախաձեռնության շրջանակներում բոլոր երեխաներին պաղպաղակներ բաժանվեցին։ Մենք ուզում ենք շեշտել նաև մասնավոր սեկտորի հետ համագործակցությունը, յուրաքանչյուր տարի մեր կողքին է Թամարա կատնամթերքը, իդեմս մեր համակաղակացի Աշոտ Դովլաթյանի, որը պարտադիր մեր բոլոր երեխաներին այսօրը անվճար տրամադրում է պաղպաղակ։ Մենք մեր շնորհակալություն ենք այդում և կցանկանանք, որ նման նախաձեռնություններ և անատները գնալով ավելանան։ Դե իսկ ողջ միջոցառման ընթացքում էլ մանուկների տոնական օրն ամբողջացրին Գավառի մշակութային հաստատությունների խմբերն ու անհատ կատարողները, ինչպես նաև նրանց ուրախացրին հայտնի մուլթերոսները։ Ալվարդ Մանուկյան, Սարգիս Ալավերդյան, Գեղամա օր։